կորոնավիրուսի տարածման առումով, դա բնականաբար մարտահրավեր է բոլոր երկրների համար, եւ այստեղ համագործակցային միջոցով գտնել ճանապարհները վերահսկելու իրավիճակը, որպեսզի վերահսկել իրավիճակը եւ կանխարգելել եւ հաղթահարել այս վարակը, մեզ համար կարևորագույն մոտեցում է։ Մենք աշխատել ենք եւ շատ սերտ աշխատել ենք եւ Չինաստանի հետ այդ առումով, եւ միջոցառումներ ենք ձեռնարկել եւ աշխատել ենք սերտ Չինաստանի հետ։ Մենք հիմա սերտ աշխատում ենք նաեւ Իրանի հետ այս պահին, երբ որ մենք անցկացնում ենք մեր այս մամուլի ասուլիսը, դեռևս որքան հասկանում եմ շարունակվում է նիստը կառավարությունում, որը վարում է վարչապետ Փաշինյանը, որպեսզի մենք ձևավորենք ավելի կոնկրետ քայլերը, որոնք վերաբերում են հաղթահարմանը այս վարակի, այս համաճարակի, որը արտահայտվեց նաև Իրանում, եւ նույնպես ուզում եմ ընդգծել, որ այստեղ մենք նույնպես շատ էական է, որ համագործակցում ենք եւ սերտ աշխատում ենք մեր բարեկամ Իրան իշխանությունների հետ, Իրանի ժողովրդի հետ, Իրանի կառավարության հետ, որպեսզի միասին գտնենք ճանապարհները լավագույնս, ուրեմն, աշխատելու այս ուղությամբ եւ մյուս գործընկերների հետ։ Ինչ վերաբերում է Իտալիային, այո, սա նույնպես բնականաբար չէր կարող ռիպել մեր ուշադրությունից, եւ այստեղ նույնպես մենք գնահատում ենք, թե ինչ անհրաժեշտ քայլեր են, ինչ քայլեր է անհրաժեշտ ձեռնարկել, որպեսզի նույնպես նորից միասնաբար հաղթահարել, պաշտպանված ունենալ մեր բնակչությունը եւ աշխատել միասին, որպեսզի չթողնել, թույլ չտալ տարածումը, համաճարակի տարածումը, եւ հաղթահարել դա միասին։ Սա է ընդհանուր մոտեցումը, տրամաբանությունը, կոնկրետ քայլերը հիմա ձեռնարկվում են կոնկրետ այս վերջի զարգացումների հետ կապված։ Ինչ վերաբերում է մյուս, ուրեմն, օջախներին, նույնպես մենք քննարկում ենք եւ ավելի կոնկրետ քաղաքականությունը կարտահայտենք, բնականաբար դա նաեւ հասկանալով, որ ժամանակը նշանակություն ունի եւ ժամանակի կորուստը, բնականաբար մենք շատ լավ գիտակցում ենք, որ նույնպես պետք է այդ հանգամանքը հաշվի առնել, որ ժամանակի կորուստ թույլ չի գալի թույլ տալ։